Հարգելի գործընկերներ, հրապարակվել է 2020 ամփոփվել ավելիջ 2023 թվականի դեկտեմբերին Հայաստանում գրանցված եւ եկամտային հարկով ապահովված աշխատատեղերի թիվը եւ մենք ըստ էության ունենք աշխատատեղերի նոր պատմական ռեկորդ Հայաստանի Հանրապետությունում, ընդ որում որոշ մանրամասներ կան, որը հետաքրքիր է, կարծում եմ։ Նախ 2023 թվականի դեկտեմբերին աշխատատեղերի թիվը կազմել է 741726, որը 2018 թվականի մայիսի նկատմամբ ավել է 193737-ով, այսինքն 2018 թվականի մայիսից ի վեր Հայաստանի Հանրապետությունում բացվել է 193737 աշխատատեղ։ Կարևոր է արձանագրել, որ 2023 թվականի դեկտեմբերի ցուցանիշը 2022 թվականի դեկտեմբերի ցուցանիշից ավել է 37306-ով կամ 5.3%-ով։ Կարևոր է աշխատավարձի ֆոնդի ցուցանիշը 2023 թվականին դեկտեմբերին աշխատավարձի ֆոնդը, այսինքն բոլոր աշխատավարձերը միասին վերցրած, կազմել են 264.188 միլիոն դրամ, որը 2018 թվականի նկատմամբ ավել է 167.501 միլիոն դոլարով կամ 173%-ով։ Այսինքն համախառն աշխատավարձը 173%-ով 2018 թվականի մայիսից ի վեր ավելացել է, իսկ նախորդ տարվա դեկտեմբերից ի վեր 13.3%-ով կամ 31 միլիարդ դրամով։ Այսինքն սա էլ շատ կարևոր է արձանագրելու համար գնաճի եւ աշխատավարձերի աճի հարաբերակցությունը։ Էական եմ համարում նաեւ համեմատել եկամտային հարկի վճարման ցուցանիշները 2023 թվականի դեկտեմբերի եկամտային հարկը կազմել է 52.199 միլիոն դրամ, որը 2018 թվականի մայիսի համեմատ ավել է 28.35 միլիոն դրամով։ Սա այն էֆեկտն է, հիշում եք, երբ որ մենք նվազեցրել ենք եկամտային հարկի դրույքաչափը, բայց կրկնակից ավել եկամտային հարկ ենք հավաքել։ Եվ ի վերջո, կարծում եմ, ամենակարևոր ցուցանիշը՝ միջին ամսական աշխատավարձը, մեկ մարդու բաժին հասնող միջին ամսական աշխատավարձը 2023 թվականի դեկտեմբերին կազմել է 356.180 դրամ, որը 2023 թվականի 2018 թվականի մայիսի նկատմամբ ավել է 179.741 դրամով կամ 101.9%-ով։ Այսինքն 2018 թվականի մայիսից ի վեր միջին ամսական աշխատավարձը դրամային ցուցանիշով կրկնապատկվել է, հարգելի գործընկերներ, եւ սա կարևոր արձանագրում է նախորդ տարվա նկատմամբ աճը 25.273 դրամ եւ 7.6%-ով։ Բայց կարծում եմ աշխատատեղերի հետ կապված կա եւս մի կարևոր վիճակագրություն, որը պետք է ընդգծել։ 2018 թվականի դեկտեմբերին մինչեւ 150.000 դրամ վարձատրությամբ աշխատողների թվականակը ընդհանուրի մեջ կազմում էր 60.4%։ Այսինքն սա աշխատավարձային ամենացածր սեգմենտն է, որը 18 թվականի դեկտեմբերին եղել է 60.4%։ 2023 թվականի դեկտեմբերին կազմել է 43.3%։ Այսինքն ավելի քան 17%-ով ցածր աշխատավարձային սեգմենտը նվազել է։ 150-ից 500.000 դրամ աշխատավարձ ստացողները 2018 թվականի դեկտեմբերին եղել են, այսինքն արդեն միջին սեգմենտը 150-ից 500.000-ը եղել է 31.2%, 2023 թվականի դեկտեմբերին արդեն 40.6%, այսինքն շուրջ 9%-ով էստեղ աճ ունենք։ Եվ 500.000 և ավել աշխատավարձ ստացողների թվականակը 2018 թվականին կազմում էր
ընդհանուրի մեջ 8.4% 2023 թվականի դեկտեմբերին կազմել է 16.1%, այսինքն ըստ էության կրկնապատկվել է։ Եվ բացարձակ թվերով ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրեմ հետևյալի վրա, և սա մի թիվ է, որը մենք փնտրում ենք նաև վերջերս Ջերմուկում առողջապահության համապարփակապահպանության հարցի քննարկման ժամանակ, Հայաստանում 500,000 և ավել աշխատավարձ ստացողների թիվը. 2018 թվականին 500,000 և ավել աշխատավարձ Հայաստանում ստացել է 49,239 մարդ, 2023 թվականին 500,000 դրամ և ավելի աշխատավարձ ստանում է 119,483 մարդ։ Այսինքն մենք 500,000 դրամ և ավել աշխատավարձ ստացողների թիվը կրկնապատիկից ավել չափով մեծացել է, ինչը կարծում եմ նաև շատ էական ցուցանիշ է։ Բայց ուզում եմ հիշեցնել նաև, որ եթե ես ճիշտ եմ հիշում, մեր բյուջետային վերջին քննարկումների ժամանակ մենք արձանագրեցինք նաև, որ մեր մոտ իրական աշխատավարձի էական աճը նույնպես տեղի է ունեցել, և եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, 2022 թվականի արդյունքներով, որովհետև 2022-ը շատ մեծ գնաճային տարի էր նաև և մեզ և բոլորիս համար, իրական աշխատավարձը Հայաստանի Հանրապետությունում աճել էր 33%-ով, ինչը կարևոր ցուցանիշ է, այսինքն սա այն թիվն է, որը մենք գնաճի էֆեկտը մի կողմ ենք դնում և տեսնում ենք, թե աշխատավարձը ինչ կանաչ է, և այդ թիվը կազմել է 33%։ Կարծում եմ, սրանք շատ կարևոր ցուցանիշներ են, բայց մյուս կողմից ես սա ուզում եմ արձանագրենք, որ սա մեր 2023 թվականի դեկտեմբերի ցուցանիշներն են, և մենք պետք է բոլոր անհրաժեշտ ջանքերը գործադրենք, որպեսզի 2024 թվականի դեկտեմբերի ցուցանիշները լինեն էականորեն ավելի լավը, այսինքն էականորեն էլ մեր նախանշած տնտեսական աճի ցուցանիշների սահմաններում։